Բարի երեկո սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն եմ։ Միացեք մեզ, այսօր զրուցելու ենք երիտասարդական օպերային ծրագրի մասին, իսկ իմ զրուցակիցներն են դաշնակահար Լևոն Ջովադյանը և տենոր Տիգրան Օհանյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ ժամանակը մեզ հատկացնելու։ Եվ բարի երեկո։ Սիրում։ Եվ կուզեմ զրույցն սկսենք ծրագրի նախաձեռնությունից։ Երիտասարդական օպերային ծրագիր, որը օպերային երգիչների համար նախատեսված ծրագիր, որը միանշանակ երջանկություն բերկրանքի առաջացրել կարծեմ եւ օպերային արվեստի ներկայացուցիչների մոտ եւ հանդիսատեսի մոտ, որովհետեւ սա հնարավորություն է երիտասարդ սերնդին ավելի ճշմարիտ կերպով ուղղորդելու եւ լավ արդյունք ստանալու։ Բայց հետաքրքիրն այն է, որ փաստորեն գործիքային կատարող է եկավ այս եզրակացության եւ նախաձեռնող է եղավ։ Պարոն Ջովադյան, ինչը ձեզ ստիպեց անընդհատ օպերային արվեստում լինելով, առնչություն ունենալով, համարեցիք, որ սա այն բացն է, որը պետք է լրացնել եւ կունենանք լավ արդյունք, որտեւ արդյունքները խոսում են դրա մասին։ Շնորհակալություն հրավերի համար, Սոնա ջան։ Ես ուզում եմ ասել, որ նախաձեռնությունը եղավ իհարկե Լուսահոգի Գեղամ Գրիգորյանի, այդ ժամանակ մեր գեղարվեստական ղեկավարի և իմ նախաձեռնությամբ, այսպես ասած, որովհետև շատ կարևոր բաներ սերնդափոխությունը օպերային արվեստում։ Գիտեք, եթե այսպես անկեղծ խոսանք, թատրոնում ստեղծվել էր մի իրավիճակ, երբ այս 22-25 տարեկան սոլիստների և այդպես 40 տարեկանների մեջ ինչ-որ մի կետրված կար, գիտեք, միջին սերունդ ոնց որ պակաս էլ ա, դա ինչ-որ մի բան ցույց ա տալի իրական, այսինքն որ ինչ-որ մի բան այնպես չի։ Եվ երբ որ նշանակվեց գեղարվեստական ղեկավար պարոն Գրիգորյանը, մենք իրար հետ զրուցեցինք այդ թեմայով, ես այդ ժամանակ գլխավոր պրոդյուսերն էի մեր օպերայի և բալետի թատրոնի, և ինքս որպես օպերայի քոչ մասնագիտությամբ, մարդով, որ ես զբաղվում եմ շուրջ 20-ի տարի արդեն օպերայի թատրոնում, առաջի քայլերը սկսեց Էստոնիայի թատրոնում, օպերայում, և աշխատել եմ շատ մեր երգիչների հետ, և առաջ մեր այդպես ասած երիտասարդներն էին նույն Գևորգ Հակոբյանը, Հովանես Այվազյանը, Լիպարիտ Ավետիսյան, որոնք որ հիմա այս նվաճել են մեծ բեմերը շատ, մենք իրանց արդեն ամբողջ աշխարհը գրեթե գիտի, և ցույց ասած ես սիրով ընդունեցի այդ հրավերքը, և մենք հավաքեցինք 10-12 հոգի երիտասարդ, շատ շնորհալի, երբ թե լավագույններին, որովհետև չնայած մենք մեր ազգը շատ տաղանդներով հարուստ է իհարկե, բայց մի անգամից այդքան մարդ մենք չենք կարող իհարկե այսպես ասած սպասարկել, և առաջի այսպես ասած սերունդը հավաքեցինք և սկսեցինք իրանց հետ աշխատել, որինց մեջ և մեր Տիգրաններ իհարկե, որի հաջողությունների իհարկե ակներև են և պարծանք ու հպարտություն են, խոսում են ոչ մեր Հայաստանի Հանրապետությամբ բնակչությունը, այլ և ամբողջ ծորասած միջազգային տարածքը գոնե։ Ես կուզեմ հասկանալ, ինչ կերպ եք ընտրել անհատներին, ովքեր ստացել են իրավունքը այս հարթակում լինելու և կրթվելու, նոր կերպ թրծվելու և զարգանալու։ Գիտեք, 21-րդ դարի այսպես ասած իրողությունը նա է, որ բեմի վրա ոչ միայն պետք է ունենաս լավ ձայն, պետք է ունենաս լավ արտաքին, դա ցավոք սրտի շատ կարևոր է, բեմական, գիտեք, ռուսերեն ասած պևչսկա է, նատուրը, որպես ասում են, այսպես ասած պետք է զգաս իրանից կլինի օպերային երգիչ, շատերը կան մարդիկ, որոնք որ լավ ինտելեկտ ունեն, բայց ավելի շատ այսպես ասած կամերային երգիչներ են, մեր կոնսերվատորիայի լեզվով եմ ասում, օպերային արվեստը ոչ միայն նայել դիրիժորի վրա ու երգելն է, այլև շատ մեծ պատասխանատվություն, դու դրամատիկ դերասան ես, որը որ և երգում ա,
Պետք է ասեմ, դա օպերան դա գագաթնակետն է, դրամատիկ արվեստի ամբողջ։ Եվ դրա համար այդպես տարբեր չափանիշներով ընտրվեցին շատ տաղանդավոր երիտասարդներ, եւ կան էլի եւս իհարկե մյուս տարի կլինի ինչ-որ էլի մեր մոտ լսումներ, էլի կհավաքենք նորերին, եւ քիչ-քիչ պետք է մեր մոտ իհարկե թատրոնում լինի սերնդափոխություն։ Մենք հրավիրեցինք շատ լավ մասնագետների, եւ Սուսաննա Մարտիրոսյանին, եւ հիմա Իրինա Զաքյանին, մեր հայտնի երգչուհին, հա, եւ տղաների հետ նույնիսկ աշխատում են, եւ նույն Գևորգ Հակոբյանը, նույն Հովհաննես Այվազյանը, մեր օպերայի սոլիստները, այդպես պատրաստում են իրենց ապագա կոլեգաների։ Շատ հետաքրքիր է եւ մեծ հնարավորությունների առիթ ու հնարավորություն։ Ես ասեմ, որ այնտեղ պետք է եւ բացի նրանից, որ աշխատում են վոկալ տեխնիկայի վրա, շատերը դերևս կոնսերվատորիայում սովորում են, ուսանողներն են, բայց արդեն իրենց առաջի բեմերն են տեսնում, իհարկե։ Ես ավելի ուշ կխոսամ կոնկրետ մարդկանց մասին։ Եվ պետք է անցնեն եւ բեմական պլաստիկա, խորեոգրաֆիա եւ դերասանի վարպետություն, այս երեք դրա մասին խոսում ենք մեր անվանի կինոռեժիսոր Փայլուն Վիգեն Չանդրանյանի հետ, այո, Facebook-ը հասցրեց այդ ինֆորմացիան փոխանցել։ Այդպես տարբեր բաները մեզ Փայլուն, գիտեք, ապագան ինչում է, մենք ունենք այդպես մեծություններ։ Մեր երիտասարդների կողքը եւ Հասմիկ Պապյանն է, եւ Բարսեղ Թումանյանը, եւ մեր նորանշանակ գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանը, որը որ ունի շատ մեծ փորձ, եւ գիտեք ինքը ում հետ է բեմ բարձանում, Աննան Եթրեպկոյից մինչեւ Դմիտրի Խորաստովսկի անունը արդեն իր հետ զուգահեռ միայն Կոնստանտին Օրբելյանի անվան հետ է կապված։ Այդպես որ տեսնենք, վստահ եմ, որ հաջողությունները լինելու են շարունակական, որովհետև սկիզբը արդեն ցնցումներով լի էր եւ խոստումնալից էր, այո, բայց ես կուզեմ հասկանալ, ինչ փոփոխություն որպես արտիստ տվեց ձեզ այս նախաձեռնությունը։ Տեսեք, ստացել եք լավ կրթություն, ունեցել եք լավ վարպետ, երգչական բոլոր հնարքներին տիրապետել եք որպես վոկալիստ։ Ինչ գլխավոր առանձնահատկություն ունի այս ծրագիրը, որը միգուցե կրթարանը չի տվել կամ տվել է, բայց ավելի պակաս արհեստավարժությամբ։ Դե ճիշտ ասած, դա կարելի է բացատրել այլ կերպ։ Ես 4 տարի սովորել եմ կոնսերվատորիայում, մեր Կոմիտասի անվան, որտեղ որ սովորել եմ Ռաֆայել Հակոբյանցի դասարանում, բայց ցավոք սրտի Ռաֆայել Հակոբյանցը մահացավ, որը որ շատ ցավալի էր երիտասարդ երկիշների համար, եւ այդ ժամանակ ես մնացի անդասախոս, եւ ես մագիստրատուրան սովորել եմ առանց վարպետի, եւ երկրորդ կուրսն էր մագիստրատուրայի, որ մենք սկսեցինք պարոն Ջավազյանի հետ աշխատել։ Այդ աշխատանքը դա հնարավոր չի խոսքերով բացատրել, որովհետեւ զարգացումը ինքը քեզ բեմն է տալիս։ Այս ծրագիրը թույլ է տալիս երիտասարդներին բեմ բարձանալ։ Հենց այդ բեմում էլ մարդիկ կոփվում են, դա ամենակարևոր բանն է։ Այդ նույն կերպ ինձ կոփեց Բարշայի օպերա ծրագիրը, որը որ շատ բարդ էր ինքը իրանով, որովհետև երբ որ դու երգում ես բեմում, դա ուրիշ է, երբ որ դու երգում ես միկրոֆոնով ստուդիայում, դա լիովին է։ Բոլորովին այլ է։ Այո։ Եվ ծրագիրը ինքը իրանով դա նորություն է Հայաստանում, բայց նորություն չի այլ երկրներում։ Ես ինքս 2014 թվականին անցել եմ Յավա ծրագիրը Հյուստոն Գրանդ Օպերայում, որտեղ որ ես հասկացա, որ շատ բաներ կա, որ պետք է աշխատել, որը որ չեն անում մեր կոնսերվատորիայում։ Այդ այն ուզում հասկանալ։ Տեսեք, այս ծրագրի շրջանակներում ունեք բեմական արվեստի հետ առնչվելու բաց եւ ազատ հնարավորություն, դերասանի վարպետությանը տիրապետելու հնարավորություն։ Այս ամենը տվել է արդյոք կրթարանը։ Ես կուզենայի ավելացնել, որ կոնսերվատորիան իհարկե տվել է առաջի բազան է, եւ ոչ մեկ չի ասում, իհարկե այդպես էլ պետք է լինի։ Այստեղ, գիտեք, ոնց որ ասած, մենք սերուցքն ենք հավաքում։
Հասկանում եմ, պարոն Ջովաջյան, ինդիվիդուալ որքան էլ որ տալիս է ելնելով արդյունքից, այսինքն մեր ստատիկ օպերայից, որ իսկապես ստատիկ արվեստ է արդեն տարիներ շարունակ։ Բաց թողումը գրեթե որոշ բաներ հասկանալ կրթարանն է, թե մեր առանձնահատկությունն է ուղղակի աշխատասիրության պակասն է։ Երկուսն էլ միասին կրթարանը ինքը բազան է դնում, իսկ այո, մնացածը արդեն երիտասարդական ծրագիր է։ Այսպես ասած, դու այնտեղ փորձում ես բեմական շարժումները, ոնց պետք է անել, և դա փորձում ես արդեն երիտասարդական ծրագրում բեմում։ Ամբողջ իմաստը դրանում է, որ զարգացում կա, որտեղ եթե մարդը զարգացում չի ունենում, այդ մարդը կորած է, նույնն էլ երաժիշտների մոտ է։ Պարոն Ջովաջյան, ընտրվեց ձեր կողմից Բալշայ օպերա ծրագիրը։ Եվ եթե այդպիսի երևույթները գաղտնիքը կբացեմ, իհարկե։ Բալշոյ օպերա ծրագիրը եղավ այսպես. Ուրեմն Տիգրանը մասնակցում էր Գալինա Վիշնևսկայի կոնկուրսին, մրցույթին, որտեղ եւ ստաց արժանացավ մրցանակի, եւ այնտեղ իրեն լսեցին հենց Բալշոյ օպերայի պրոդյուսերները եւ հրավիրեցին, ասեցին, որ անպայման պետք է մասնակցի։ Իսկ առհասարակ ինչ որ սկզբունք ունեք, համաձայն որի ընտրում եք մասնակիցներին և ուղղորդում յուրաքանչյուրին իրեն հարմարավետ մրցույթի ինդիվիդուալ պլանով։ Տեսեք, մենք հիմա օրինակ պատրաստում ենք էլի մի 2-3 մրցույթի գնալ և Տիգրանի և մեր մնացած մասնակիցների հետ, և մենք նայում ենք ինչն է պակաս։ Դրա համար օրինակ ուղարկել էինք 2 հոգի մեր երիտասարդներից, որոնք որ կոնսերվատորիայի դերևս ուսանողներ են, վարպետության դասերի, Սոչիում Յուրի Բաշմետի փառատոնին մասնակցելու լեգենդար Նիլ Շիկովի մաստեր կուրսերի, որտեղ որ բացի դրանից որպես նա լեգենդար տենոր է, և Մետրոպոլիտենի, Ռոկովենդ Գարդենի, Լասկալայի, Պոլկուրան անվանի ռեժիսոր իրենց ռեժիսորական այդ դերասանի վարպետություն է տալի, նույնիսկ աուդիշինգի դասեր են, պատկերացեք դա ինչ կարևոր բան է, որտեղ որ սովորում են ոնց կարել է իրանց ներկայացնել, ինչ ծրագիր այդ լսումներին ոնց է պետք ստել։ Այդ կուրսերից հետո հիմա այդ երիտասարդները արդեն մեկը մասնակցեց մեր նախագահական մրցանակի, մի շան անցյալ շաբաթ, որին արժանացել է նաև Տիգրանը, որ արժանացել է և Տիգրանը, իհարկե անցյալ տարվա մրցանակակիրներ նախագահի, և հիմա այդ մի 2-3 տենց վարպետության դասերում մենք իրենց կպատրաստենք, բացի որ մեր մոտ ստաբիլ ամեն օր աշխատում են, կպատրաստենք ուրիշ մրց, նույն կարելի է նույն Մինսկը, որտեղ որ Տիգրանը գրամպրին վերցրեց, այսինքն մրցույթները աշխարհում ամենտեղ կա, այսինքն նրանք կլինեն ավելի պատրաստված։ Հասկանալի է։ Ես կուզեմ Տիգրանին հղել հարցս և փորձել հասկանալ, ինչպիսին էր միջավայրը։ Տեսեք, սովորաբար արվեստի մասին խոսելիս և անդրադառնալիս տարբեր ոլորտներին, հասկանում ենք, որ որքան էլ այն գեղեցիկ է, որքան էլ այն հրապուրիչ է, որքան էլ այն գայթակղիչ է, բայց կա հակառակ երեսը, կա խոհանոցային հատվածը, որը միանշանակ մրցակցություն է ենթադրում և երբեմն նույնիսկ ոչ այդքան արդար մրցակցություն։ Այն, որ ժյուրի անդամները բոլորը դրական էին դրամատ դրված և ձեր բնությունը բացարձակ գնահատում էին, աշխատանքի որակը գնահատում էին, դա ակներև էր, ակնհայտ էր և հաճելի էր իհարկե, բայց խոհանոցային միջավայրը, երիտասարդները, ովքեր նույնպես պայքարում էին լավը երևալու համար, արժանանալու համար այդ գնահատականին, համապատասխան կերպ էին տրամադրված, բաց էին։ Ճիշտ ասած, առաջին մարդը չէ, որ այդ հարցն է տալի, շատ մարդկանց թվում է, որ շատ բացասական, իրար կծելով, կոպիտ ասած, սենց, չէ, շատ դրական, շատ ընկերական, դա կարել ասել, որ դա սենց մեծ օպերային ընտանիք էր կազմվել, որտեղ մենք շատ ընկերացել էինք, դե 3 ամիս անընդհատ իրար կողք փորձերին,
եւ այլն այլն, եւ նաեւ խոսքեր գնում, որ 6-րդ ծրագիրը դա դուետներն էր, խոսքեր գնում, որ մենք փորձում ենք ես եւ Սունդետ Բայգոժինը Ղազախստանի ներկայացուցիչը իրար հետ ներկայանանք, ճիշտ է, ցավոք սրտի չթողեցին, որովհետեւ ասացին վերջիվերջո դա մրցակցություն է, ցոլ առանձին է պետք, բայց այնպես էինք ընկերացել, որ նաև միջև հիմա մենք կապ ենք պահպանում։ Ծրագրային մոտեցումն ինչպիսին էր, դուք ունեիք որոշակի երկացանք, ծավալ, համապատասխան որի ներկայացել էիք, թե ձեզ տրվում էր հստակ այն նախագիծը, այն ծրագիրը, որով պետք է ուղղորդվեիք և արդեն պետք է, օրինակ, չգիտեմ, 10-ը կատարում, որոնք նախապես համաձայնեցված են եղել ձեզ։ Փոփոխություններ լինում էին։ Ընթացքում պետք է ամեն դեպքում պետք է ունենան շատ ճկուն, եղել է նույնիսկ և դեպք, երբ որ 5 օր առաջ եղել է փոփոխություն ծրագրի, նոր ստեղծագործություն պատրաստելու, նույնիսկ 2 օր առաջ է եղել, արդեն ֆինալին եզրապակիչը Բալշոյ թատրոնի բեմում, արդեն Սպիվակովի հետ, նույնիսկ տեղում, առավոտյան գալա համերգին, Վլադիմիր Թեոդորովիչի հետ նոր ստեղծագործության, ճիշտ է, փոքրիկ հատված էր, բայց ամեն դեպքում պատասխանատվություն է, իհարկե։ Օպերայի երգիչի կյանքն է այդպես, քեզ կարող են առավոտյան զանգարել, ասել երեկոյան դու երգում ես այսինչ օպերան։ Դե ամեն դեպքում, եթե կա կենսագրություն, եթե կա որոշակի տարիների փորձ, արդեն կա ծավալը այդ երգացանկի, իհարկե։ Իսկ այս դեպքում, երբ դու գնում ես մրցույթի, կարծում եմ ավելի գուցե եւ ստեղծագործող մարդկանց բնորոշ առանձնահատկություններ են, որ այդ օրը այդ դրամատրության պարտանալ եւ որոշել, որ այս ձայնը այնքան համապատասխան է այս ստեղծագործությանը, որ պետք է էմոցիաներն այսպես փոխանցել։ Պարոն Ջավազյան, ինձ հետաքրքիր է, ինչը ձեզ ստիպեց հավատալ օպերային արվեստին, որովհետեւ ժամանակին եղել եք լավագույն դաշնակարներից մեկը, մի շարք միջազգային մրցույթների դափնեկիր, մեծ ապագա ունեցող կատարող երաժիշտ, ինչը ձեզ բերեց դեպի օպերային արվեստ, ինչն էր, որ ավելի, չգիտեմ, սիրելի դարձրեց կամ գուցե վստահելի դարձրեց։ Գիտեք, այդ հարցը, որ տալիս եք, ես ձեզ մի բան ասեմ, մենք մանկությունից, ես իհարկե շատ սիրել եմ օպերա, ոնց որ եւ օրինակ մեր Էդուարդ Թոփչյանը, որ մենք մանկությունից ենք իրար այդ իհարկե ծանոթ, կարող եմ ասեմ, տեսնում եք, ֆիլհարմոնիկ նվագախումբը օրինակ ամեն տարի անպայման ունի օպերային մի ներկայացում, որը համերգային կատարում է, մեծ մեծագույն այսպես իրադարձություններից մեկը։ Օպերա ես էլ եմ միշտ սիրել, եւ ավարտելով մեր կոնսերվատորիան եւ Տալինի երաժշտական ակադեմիան, որը որ արդեն շարունակեցի եւ կատարելու գործում էի Խելսինկիում, ավելի շատ այդ քոուչ մասնագիտությամբ, այսինքն օպերայի ոչ թե նվագակցող, հիմա մենք փորձում ենք եւ մեր մոտ նոր արարություն անել օպերայի թատրոնում եւ այդ կոնսերվատորիայի նվագակցողների, այսպես, այդ մասնագիտությունը տալ, ոչ թե միայն նվագակցել, այլ եւ աշխատել ձայնի, ոչ թե տեխնիկայի, այլ ձայնի կուլտուրայի հետ, լեզուների հետ, ճիշտ արոգանությունը, ստիլիստիկան, դիրիժորի հետ աշխատանքը, դա ամբողջը շատ մեծ այդ գործով զբաղվել է, ես ուղղակի շատ եմ սիրել օպերա, իհարկե։ Ոնց որ գնաց, բայց մեկ-մեկ լինում է, որ ազատ եմ լինում երգիչներից, ինչ որ մի բան միտեղ կատարել։ Ես կարծում եմ, որ առաջիկայում այդ ազատությունը չեք ունենա, որովհետև սերունդները շատ նպատակային։ Այս րոպեին ձեզ մի բան ասեմ, փոքրիկ գաղտնիք բացեմ, 3 սերունդ այսօրվա մեջ, կարելի ասել նույն Արավոցյան Հովանես Այվազյանի հետ, որը որ Մարինյան թատրոնում շուտով Գերգեև հետ պետք է ելույթ ունենա, նոր իր հերթական Դոն Կարլոսը երգի, մեր երիտասարդականի ժողովուրդը եւ այսօր Երեկոյան եւ Բարսեղ Թումանյանի հետ արդեն իր համերգի նախապատրաստում, այսպես 3 սերունդը այսօր, դա ասած ես երջանիկ մարդ եմ երևի, որ կարողանում եմ մի օրվա մեջ իրանց հետ
Միանշանակ եւ բացի դա շատ կարեւոր է այդ համագործակցության ներդաշնակությունը, որովհետեւ երեք սերունդներ են, որոնք դաստիարակվել են բոլորովին տարբեր համակարգերում։ Բայց մեր թատրոնում առաջի հերթին։ Թատրոնում, բայց տարբեր համակարգերում։ Այո։ Խորհրդային դպրոցը վերջի վերջո իր հետքն է թողնում, փորձում ենք այդ միջանցիկ հատվածում դպրոց դարձյալ գտնել եւ այսօր արդեն։ Մյուսը եւ այս անկախության սերունդը, ոնցպես հիմա տենց մոդայիկ է շատ անվանել, հա, մինչև 25 տարեկանները, անկախության սերունդ են կոչվում, ոնցովորը, որ եւ Տիգրանն է, որոնք որ ծնվել են հենց այս էս արդեն անկախության տարին։ Իսկ քիմքի եւ պահանջի տարբերությունը նկատելի է ձեզ համար, այսինքն իրենք իրենց փորձում են վերագտնել, ներկայացնել այն օպերային դերակատարումներով, որոնք նախորդ սերունդներ նախընտրում եւ ինքնաբավության զգացում ձեռք բերում։ Գուցե կարելի է ասել, որ որոշ տրադիցիաներ միշտ կան։ Նույն ձևի, օրինակ, երիտասարդ ուզում է Անուշ երգի, նույն ձևի։ Ինչ որ երգել է եւ այն ցերունդը, որոնք որ 30-ականներին են երգել։ Նույն օպերաները։ Տիգրանը ես նա չասեց, անցյալ տարի Լոնդոնում երգում էր պրոյեկտում Դավիթ Բեկի։ Բենջամին Բրիտոնի թատրոնում։ Այո, Բենջամին Բրիտոնի թատրոնում։ Այդպես հայկական պրոդուկցիա եղավ եւ իր սիրած արիաներից մեկը դարավ, այն որ մենք մի քիչ մշակեցինք որպես առանցին արիա, դա Սանթուրի երգը, այո, Դավիթ Բեկ օպերայից Տիգրանյանի պայստորեն եւ նախագահական մրցույթին, այո, այո, Երջանի Շաումյան, Շաումյանի արիաներ, այսպես ասած, արկեց։ Սանթուրի արիաներ, Շաումյանի բարձյան էր երգում, բայց մենք ներկայացմանը, բայց Սանթուրի արիաներ, արիաներ, այո, երգեց նախագահը։ Երջանիկ եւ բախտավոր սերունդ է, անկախության սերունդը, որ ունեցավ այդ բոլոր հնարավորությունները, որովհետեւ մեր ուսումնական տարիների ընթացքում այս բոլոր հնարավորությունները չկային, ուղղորդողներ չկային, հուշողներ չկային, եւ եթե դու ուզում էիր որոշակի հաջողություն, պիտի ինքդ փորեիր, գտնեիր, կամ կհանդիպեիր, կամ չէիր հանդիպի այդ հաջողությանը, միջազգային հարթակ դուրս գալու, այնպես որ միանշանակ շատ կարեւոր գործ է արվում։ Պարոն Ջավեդյան, որքանով է ուշադրությունը սևեռվում դեպի ժամանակակից կոմպոզիտորական արտահայտումը, որովհետև շատ ունենք իսկապես լավ հեղինակներ, ովքեր օպերային ժանրում իրենց փորձում են կամ փորձել են, բայց հասկանալով, որ օպերային ժանրը չգիտես թե երբ կանդրադառնա իրենց ստեղծագործությանը, վանվել են, այսպես ասած, օտարացել են։ Փորձում ենք արդյոք նոր ձեռագրեր բացահայտել, նոր կոմպոզիտորների, նոր ստեղծագործություններ։ Հիմա մենք ունենք պլաններ Վաչե Շարաֆյանի հետ, Էդուարդ Սադոյանի, կամերային մի օպերա ենք ուզում անենք Վիլյամ Սարոյանի խոսքերով, լիբրետոյով, և տարբեր մեր հիմնական բաժնը Արամ Սացյանի musical չէ, դա կոչվում է pop opera, որը որ հատվածները, որի մի 5 տարի առաջ անկախության համերգից 20-ամյակի շրջանակներում էր իր հեղինակային երեկոն, եւ այդտեղ այդ ցախես օպերայից հատվածներ բեմադրվեցին փոքրիկ։ Այդ ամեն ինչ մենք փորձում ենք անել ոչ միայն միայն երիտասարդներով, դա արդեն ասեմ, արդեն օպերային թատրոնի իհարկե։ Դա ասված, որ հաջողի եւ կոմպոզիտորները նույնպես հանրահռչակման հնարավորություն ունեն։ Վիգեն Չալդրանյանի սցենարով եւ լիբրետոյով է այդ Աբգար թագավոր Վաչե Շարաֆյանի օպերան, որը որ մենք հույսով ենք, երազում ենք, որ մի օր պետք է մեր մոտ բեմադրվի։ Ես էլ եմ հույսով, հավատում եմ եւ իմ բոլոր դրական լիցքերը ուղղորդում եմ դեպի այդ նախագծերի իրականացումը։ Ես կուզեմ հասկանալ, քանի որ նշեցիք, որ միջազգային փորձը արդեն ապացուցել է, որ երիտասարդական օպերային ծրագրերը տալիս են իրենց արդյունքը, եւ սա ընդունելի եւ արդեն տարածված երևույթ է արտերկրում, կա արդյոք այս օղակների միջև համագործակցություն արտիստների փոխանակում։ Բոլշոյ թատրոնի հենց Բոլշոյ թատրոնի հետ երիտասարդական ծրագրի շրջանակներում, այն թատրոնից արդեն մենք ունենք մի հոգի մեր հայ ազգությամբ Արցախից
Մարիաննա Մարտիրոսյանը, որը որ 1 տարի սովորելով այդ ծրագրում, հիմա շարունակում է մեր մոտ, եւ արդեն, ինչպես ասած, երկու թատրոնի վրա աշխատի, եւ Բաչոյի եւ մեր։ Մենք այդ Դմիտրի Վդովինը այս շուտով մյուս ամիս անպայման կգա եւ ունենք հնարավորություն փոխանակման ոչ միայն այդ մեր մասնակիցներով, այլ եւ դասախոսներով ամենակարևորը, մասնագետներով, լավ երգիչներով։ Եվ մեծ հույսեր եմ կապում Կոնստանտին Օրբելյանի կապերով Միացյալ Նահանգների Մետրոպոլիտեն օպերայի երիտասարդական ծրագրի հետ կապված, և Մարինյան թատրոնի, Լարիսա Գերգևայի ակադեմիայի հետ կապված, մենք ունենք որոշ հետաքրքիր առաջարկներ։ Կան և աշխատանքներ տարվում։ Բալշոյի հետ մենք շուտով այդ համագործակցության ուշագիր ենք ստորագրում միասին։ Շատ լավ բաներ ունենք իհարկե։ Թատրոնը չի կարող առանցին լինել, նա ամբողջ աշխարհի ոնց որ ցանցերի մեջ իրար հետ պետք է օպերաց լինի, որպեսզի ակտիվությունը դասարներին պատրաստում ենք առաջի հերթին, թատրոնը դա տունն է իհարկե իրանց լինել մեր Սպենզերյանի անվան օպերայի եւ բալետի թատրոնը, բայց իրանց մոտ ամբողջ աշխարհն է բաց, որտեղ ուզում են թող երկեն ավելի լավ։ Միանշանակ ես կուզեմ անդրադառնանք Տոսկային, որը կարծես Բելարուսում է ներկայացվել, հա, առաջ Տոսկան չէ, Ռիգոլետոն, ճիշտ է, Ռիգոլետոն էր ներկայացվել, առաջին Ռիգոլետոն էր ձեզ համար եւ ունեցաք հնարավորություն, ես դիտեցի հատվածներ, շատ հետաքրքիր էր եւ բեմական դեկորացիան եւ շարժը ընդհանուր առմամբ։ Ուզում եմ հասկանալ, եթե համատություններ անցկացնենք, մենք արդյոք շատ ենք հեռու այդ աշխատանքային պրոցեսից, այդ համագործակցություններից, եւ մեր օպերային դրսեւորումը արդյոք համերգային ձևաչափից դուրս է եկել ըստ ձեզ, ճկունությամբ, շարժունակությամբ, նույնիսկ զուգընկերների փոխադարձությամբ? Ճիշտ ասած, ոչ, որովհետեւ ոչ մի տարբերություն ես չտեսա ինչ այնտեղ, ինչ մեր մոտ։ Միայն կարամ ասեմ այն, որ այնտեղ ավելի շատ ռեսուրս է ներդրվում, քան թե մեր մոտ, որտեղ այնտեղ ավելի շատ ժողովուրդ սիրում օպերան, ցավոք սրտի հիմիկավիճակով անկում ապրում մեր օպերային թատրոնը, հենց որտեղ ժողովուրդը չի գալիս հեռուստատեսության գովազդի, այսինքն դաստիարակչության երևի թե երիտասարդները։ Ես կարծում եմ նաև ցանկի ստաբիլությունից է, եթե ցանկը լինի ավելի փոփոխական, միանշանակ հետաքրքրվածությունը կլինի ավելի մեծ, որովհետև չես կարող տարիների ընթացքում ամեն անգամ գալ նույն ներկայացումը դիտելու, դու ուզում ես համաշխարհային այն բոլոր շեդեվրները, որոնք ներկայացվում են աշխարհին, հասանելի լինեն նաև քեզ, եւ երիտասարդությանը բարձրացնել բեմ, որպեսզի գիտեք նույն երիտասարդ սերունդը, այս որ համասարաններ են հաճախում, այսինքն ուսանողությունը, եթե տեսնի բեմի վրա իրենց պես գեղեցիկ ինտելեկտով լի այդ տաղանդավոր երիտասարդությանը, նոր կհաճախի թատրոն, նրանք ուզում են տեսնել իրանց հասարակակիցներին, սերնդակիցներին, միանշանակ։ Հետաքրքիր այն է, որ ամբողջ աշխարհի կուլտուրական երկրները աշխատում են այն ուղղությամբ, որ պրոպագանդա են անում, որ օպերան լսեն երիտասարդությունը, բայց ցավոք սրտի մեր Հայաստանում ավելի մարդկանց ձեռատալի ռաբիզ երաժշտություն լսել, որը որ լիովին ամեն արվեստագետ, որ հարցնեք, կասի, որ դա կառուցված է թուրքական լադային երաժշտության վրա, ու դա պրոպագանդվում է մեր երիտասարդներին, հետո էլ ասում են մենք թուրքերի դեմ, սենց նենց, ինչ սովորաբար, այո, հենց էքսպանսիանը սկսվում է մշակույթային, ցավոք սրտի դա է, 6-8 ես չեմ ասում, Բախի մոտելա 6-8 ես շատ դիտավելի արտահայտումներ եմ լսել, որ 6-8-ը լադ է, չէ, դա լադ չի, դե որպես փայլուն դաշնակահար ուղղակի խելագարության ես ասում, երբ լսում ես նոր մեկնություններ 6-8-ի վերաբերյալ, 6-8-ը այդտեղ էլ կա, այդտեղ էլ կա իհարկե, բայց ընդհանուր ձեզ ասեմ, որոշ արևելյան ցածրաճաշակ երաժշտությունը, որը որ հնչում է մեր հեռուստատեսությունից բանից, չի թույլ տալի մարդկանց, գիտեք, զարգանալ, մենք ավելի շատ եվրոպական այդ արժեքների
ազգ են, գիտեք։ Կրողն ենք եղել ժամանակին միանշանակ։ Եվ հիմա էլ ենք կրողը։ Մեր այս ինտելիգենցիան զարդարում է ամբողջ աշխարհի եւ մշակույթը, գիտեք։ Հիմա մտեք Ռուսաստան կամ ամենտեղ մեր հայրը կան, իհարկե։ Բայց ո՞նց է այսպես անում, որ Հայաստանում մենք այդպես ժողովրդին դրանով են կիրակրում։ Համամիտ եմ, նույնիսկ եթե ուսումնասիրենք վերջին 100 տարիների զարգացում ամբողջ աշխարհում ապահովող մարդկանց հենքը, կհասկանանք, որ գրեթե բոլոր բնակավարներում առաջնային հիմքը դրել են հայերը։ Տարօրինակ է, բայց փաստ, ունենալով այսպիսի ոչ հարմարավետ։ Մենք բոլորս խոսում ենք դրանից, բայց ամենահասարակ մի բանը, նույն մեր կրթության նախարարությունը։ Ինչու չի անում աբոնեմենտային համակարգ, որը ժամանակին կար եւ ապացուցեց, որ ձեւավորվում է։ Ապացուցեց, որ մեր դալիճները լեփլեցուն էին այն ժամանակ։ Թող ոչ մեկ չասի այն ժամանակ էժան էին տոմսերը բաները, էլի 1 ռուբլի, 3 ռուբլի տոմս է, դա մեծ գումար է 150 ռուբլիանոց ինժիների համար, բայց ոնց միշտ գալիս էին։ Իսկ հիմա ասում եմ, որտեվ երեխաներ են, եթե երեխային մինչև 15 տարեկան օպերա չբերես կամ դրամատիկական թատրոն, էլ չես բերի երբեք։ Համամիտ եմ, ինձ երեխաներից խոսեցիք, դա ցավալի թեմա է, ուզում եմ հասկանալ, երեխաների համար նախատեսված ծրագրեր իրականացվում են թե չէ։ Օպերայի թատրոնը, այո, միշտ էլ եղել է։ Գիտեք, բերում էին, երբ որ մեր մոտ լինում է, այդպես շրջաններից բերում են ավտոբուսներով, դուք չեք պատկերացնում, ինչ եք կատարում, ժողովուրդը ծառավ է, հատկապես շրջաններում։ Հիմա մշակութային նախարարությունը, լավ նախաձեռնություն ունի այդ մշակութային կանգառը։ Գիտեք, դա, բայց ինչ դա առաջ էլ կար որոշ բաներ։ Իհարկե, դա պետք է զարգացնել։ Հիմա մենք ունենք մի հատ շատ լավ նախաձեռնություն, Աշնանը երևի Գյումրիում մենք ուզում անենք, Գյումրի Սիմֆոնիկ Օրկեստրի եւ մեր երիտասարդական օպերային ծրագրի հետ։ Բացառապես իտալական օպերային կլասիկա, հենց Գյումրիում։ Գիտեք, ես պատկերացնում եմ, մենք չենք խոսում միշտ, որ Գյումրին իհարկե դա մշակութային մայրաքաղաքն է, իհարկե այնտեղից է սկսել եւ մեր թատրոնը ամբողջը։ Եվ հիմա եկեք մենք մեր պարտքը Գյումրին վերադարձնենք դրանով։ Միանշանակ։ Բայց խոսքս ավելի վերաբերում է ստեղծագործություններին մանկական, մանկական մյուզիկլներին, մանկական երաժշտական ստեղծագործություններին, որոնք ծառայում են երեխաներին կրթելու համար։ Պետք է վերադարձնել օպերայի ցանկ նույն Տիգրան Մանսուրյանի Ձյունե թագուհին, հատկապես փայլուն ներկայացուց Չիպոլինոն, սաղ աշխարհում գնում է, մեր հայ կոմպոզիտորն է, հասկանում եմ, նույն Պաստորեն Կարեն Խաչատրյանը, մեր մոտ չի գնում, դա զարմանալի է, ինչու Ռուսաստանում դա կարող են։ Ձեզ ասեմ, ուղղակի զարմանալի բան էր, նույն ռուսական այդ թատրոնը Մոսկվայի երիտասարդ Նատալիա Սացի անվան մանկական երաժշտական թատրոնի գեղարվեստական ղեկավարը նույն մեր Գյորգի Իսահակյանն է, որը որ պետքա իրանց հետ պետքա համագործակցենք, ինչու մենք դա չենք անում։ Դե հիմա հիսով են, որ այդ ամեն ինչը մեր մոտ կլինի։ Ամեն դեպքում ճիշտ ճանապարհ եք բռնել եւ ասում եմ, արդյունքներն այնպիսին են, որ մեզ միայն բերկրանք եւ հաճույք են պատճառում, հպարտություն, որ ունենք նման երիտասարդներ, ուզում եի հասկանալ սերային տարբերություններ ձեզ համար նկատելի են թե ոչ։ Չգիտեմ, օրինակ Լարային դպրոցում կար մի ժամանակ, որ ավելի ակտիվ էին տղաները, կար մի ժամանակ, որ աղջիկները, բայց հիմնականում ավելի մեծ հաջողությունների հասնում են տղաները, հա։ Ոք ինչ որ չեմ կարող ասել։ Գիտեք, տղաները ոնց որ ասած միշտ ավելի քիչ են լինում, գիտեք, օրինակ տենոր։ Միշտ ամենա ոնց են ասում, չէ՞։ Ավելի մեծ հոնորարներ, ավելի մեծ գրիմյորկաներ տենորների համար։ Որովհետև գիտեք, ձեզ ոնց ասեմ, այո, լավ տենոր, լավ բաս, որովհետև դե տեսեք, մասնագիտական մի բան ասեմ, մեծամասնությունը կանած սոպրանո են, մեծամասնությունը տղամարդկաց բարիտոն են, չէ՞, միջին ձայն են, իսկ արդեն ավելի հազվագյուտ երևույթը է, որ լինում է ցածր ձայնով կին, մեծո սոպրանո կամ տղամարդու ձայնով, օրինակ կոնտրալտո, տեսնում եք, եւ տղամարդկանց մոտ տենոր ավելի բարձր ձայն կամ լավ ցածր բաս, էլի ավելի հազվագյուտ ձայն է։ Իսկ մեր բնությունը, մեր ռելիեֆը, մեր կլիմայական պայմանները ինչ որ հատուկ ձայնի ավելի արտադրանք է տալիս են։ Վրաստանը, Հայաստանը շատ հայտնի է իր տենորներով։
մեծո սոպրանոներով, թե նշանապալիտրան մեծ է։ Մեծո սոպրանո բոլոր պալիտրան։ Հայկական ձայնի կառուցված, նույնիսկ Պավարոցին եմ, ես ինքս 20 ժամ լսել եմ հեռուստատեսությամբ, երբ որ Պավարոցին խոսում էր, ասում էր հայկական կոկորդ։ Գիտեք, ես զարմացել էի այդ բանը ասած։ CNN-ի այդ մոռացել եմ անունը, շատ հայտնի բան կար, արդեն 2 տարիա չի այդ շոուն, հա, շոուն, ես պահին դժվար հիշեմ, բայց ակրոսներով շատ հայտնի մի հատ մարդ էր, Պավարոցի, ես ինքս եմ լսել, որ խոսում էր այդ արևելյան ձայներից, բաներից, հայկական կոկորդ ասաց։ Լարի Քինգի շոուն ժամանակ, ես այդ շատ հետաքրքիր էր, որ անվանումը տվեց։ Իսկ մեր դպրոցը որն է։ Ունենք հայկական կոկորդը, դա արդեն հասկացանք, որ ունենք, իսկ հայկական դպրոց, ունենք կա իտալական դպրոց, կա ռուսական, մենք չէ՞ որ վերջի-վերջո խորհրդային դպրոցի։ Կա մի հատ դպրոց, գիտեք ձեզ ասեմ։ Մի հատ եւ ճիշտ, դա իտալական։ Ճիշտ երկեցողության, ճիշտ երկեցողության դպրոցն է։ Իտալական ինչ են ասում, իտալական, որովհետեւ մեծամասնությունը օպերան, հենց բելկանտո իմաստ, հենց արտահայտություն հենց իտալական օպերայից է, եւ լեզուն իտալական ավելի երկեցողության համար ավելի նպաստավոր է, հարմարավետ է։ Այո, որովհետև ձայնավորները շատ է պարունակում։ Հայկական, օրինակ, հայերեն լեզուն շատ դժվար է։ Ահա։ Շատ հայկական օպերաներ շատ բարդ է։ Բոլոր բաղաձայները գրեթե ունենք, ինչ ձայն կա հայկականում կա։ Հետաքրքիր է։ Իսկ մեր օպերաները թարգմանվել են մեկ այլ լեզվով, թե՞ չէ, մեր հայ հեղինակների։ Ավելի հեշտացնելու համար Չուխաջանի Արշակ երկրորդ օպերան հենց ինքը բնօրինակ դրվել է իտալերեն։ Որտեղ որ Լիովին լրիվ ուրիշ պատմություն է, որը որ ես շատ եմ ուզում ապագայում բեմադրվել հենց օրիգինալ վերսիայով, որովհետև հայկական վերսիան 100 անգամ փոխվել է, փոխվել է, սարքել են Արշակ երկրորդին հերոս խաչը, ինքը դավաճանի մեկն է եղել։ Պատմությունը դա ցույց է տալիս, ինքն է կործանել Հայաստանը, տարբեր կարծիքներ կան։ Դա պատմական, դա ապացուցված է։ Եվ ես շատ եմ ուզում, որ հենց օրիգինալ իտալերեն վերսիան բեմադրվի մեզ մոտ։ Ես ուրախ եմ, որ այդքան վստահ արտահայտություններ են, բայց պետք է հաշվի առնել այն փաստը, որ պատմությունը դա ժամանակի քաղաքականությունն է, եւ տվյալ ժամանակի քաղաքականությունը թելադրում է իր ցանկացած պատմությունը, որը հետո եթե լինեն մարդիկ, ովքեր շատ ուսումնասիրեն, գուցե եւ գտնեն թերը։ Դա ամենամեծ մինուսն է, երբ որ պոլիտիկան միջամտում է երաշխության եւ իսկուստվայի մեջ, դա ամենամեծ մինուսներից մեկն է աշխարհում։ Համամիտ եմ։ Առաջիկա ծրագրերից է խոսենք եւ աստիճանաբար արդեն մոտենանք ավարտին։ Ինչ ակնկալիում գնդիրը, հանդիսականը, ինչ սպասումներով տրամադրվի դեպի նոր ծրագրեր։ Ասենք հուլիսի 1-ին, եթե ամեն ինչ լավ լինի, մենք երիտասարդական մեր ծրագրի մասնակիցներով և մասամբ Բալշոյ թատրի երիտասարդականից Անեգինին են գրավիրում, անում ենք Եվգենի Անեգին օպերան երիտասարդներով։ Հետո մասնակցելու ենք մի քանի շատ անվանի մրցույթին, Օպերալիայից սկսած, վերջացրած մեր Արամ Խաչատրյանի անվան վոկալիստների առաջին մրցույթին այս տարի հնարավորություն է տրվել նաև։ Մի հոգի անպայման շուտով կմտածենք ու մենք ընտրում Բալշոյ օպերայի համար, որտեղ արդեն Մոսկվայից գրեթե կես ժամ առաջ խոսում էին արդեն Բալշոյ օպերայի մասին։ Լավ պլաններ կան իհարկե, կա շատ լավ համագործակցության ծրագիր եւ Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ երիտասարդական օրկեստրի հետ, մեր պետական երիտասարդական նվագախմբի հետ, իհարկե ֆիլհարմոնիկի այս տարի, ինչպես միշտ տրադիցիոն, եւ Տիգրանն էլ իր առաջի մեծ դերը եղավ Պաստորեն Բոհեմ օպերան, մեր ֆիլհարմոնիկի բեմում մայեստրո Թոփչյանի ղեկավարությամբ, եւ
Ամեն ինչ չեն կարող ասել։ Անչափ ուրախ եմ, չեք պատկերացնի, որքան ուրախ եմ եւ երջանկանում եմ, երբ տեսնում եմ, որ երիտասարդների մոտ ոչ միայն երազանքների շնորհիվ է ինչ-որ առաջ խաղացում լինում, այլ կան մարդիկ, ովքեր մտածում են իրենց ապագայի մասին, ծրագրում են իրենց համար հարմարավետ պայմաններ, որոնք կտան հնարավորություն այն ամբողջ բնության, որը տրվել է ի վերուստ, բացահայտման եւ արտահայտման։ Անչափ շնորհակալ եմ որպես երաժիշտ եւ որպես քաղաքացի եւ ունկնդիր։ Շնորհակալություն։ Մաղթում եմ հաջողություններ եւ ունենք վերջնահարց, ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Ես եմ ասելով հասկանում եմ մենք ենք։ Աշխատանքը ապացույցն է դրա։ Դուք Տիգրան։ Ճիշտ ասած չեմ մտածել այդ հարցին։ Մարդ, մարդկայնություն։ Ինչ ակնհայտ էր նաև ձեր բեմական ելույթների ժամանակ։ Ձեր մարդ տեսակ արտահայտված երևում էր բեմում Բալշայի օպերայի ժամանակ։ Անչափ շնորհակալ եմ, հաջողություններ եմ մաղթում եւ հուսամ, որ հաջողություններով կկիսվեք նաև մեր եւ հեռուստադիտողի հետ։ Անպայման։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, իսկապես ուրախալի է, որ ունենք նման օրինակ սերունդ, ունենք մարդիկ, ովքեր հավատում են բարձրակարգ, բարձրարժեք արվեստին եւ ջանք ոչինչ չեն խնայում, որպեսզի այս երևույթը, այս մոգական աշխարհը ունենա ապրելու հնարավորություն, ծաղկելու զարթոնքի հնարավորություն եւ մեզանից յուրաքանչյուրին կրթելու միտում ունեն, այնպես որ լինենք աջակից, լինենք մասնակից, լինենք հետևողական, բոլոր առաջնախաղերը դիտենք անպայման, բոլոր համերգային ծրագրերը անպայման ուշի ուշով հետևենք եւ փորձենք լինել փոխադարձողը, առանց մեկի չի կարող լինել մյուսը, մենք լինելով լավ ունկնդիր կստեղծենք եւ կտանք հնարավորություն ապրելու լավ օպերային արվեստին։ Հանդիպելու ենք վաղ երեկոյան վերքին, ասելու բարև, ես եմ։Շուտ-շուտ մեզ կանչի։ Ես մեծ հաճույքով, ես հետո առանձին առանձին ես սանչեմ։